Եվ այսպես 2016 թվականը կառավարության կողմից հայտարարվել է հավասար հնարավորությունների տարի։ Նպատակն է հաշմանդամություն ունեցող անձանց տարբեր ծրագրերի միջոցով ներգրավել հասարակության տարբեր ակտիվ շերտեր։ Ծրագրի շրջանակներում իրականացվեն մարզային տարբեր միջոցառումներ։ Լոռու մարզի ծրագրերին անդրադառնում է Անահիտ Կարապետյանը։ Հասարակության ցակացած խմբում կան հաշմանդամություն ունեցող մարդիկ, ժամանակի ընթացքում հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրները եւ արգելքներն արժանացել են ավելի մեծ ուշադրության։ Տարածում է գտել հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառման գաղափարը։ Հայաստանի Հանրապետությունը 2010 թվականին ընդունել է ՄԱԿ-ի 2006 թվականի հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիան եւ ստանձնել է միջազգային պարտավորվածություն գործող օրենսդրությունը համապատասխանեցնել կոնվենցիայի դրույթներից բխող պահանջներին։ 2010 թվականից Հայաստանում գործում է 60 ներառական դպրոց, որտեղ սովորում են կրթական հատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներ։ Այսպիսով Հայաստանի Հանրապետությունում 2016 թվականը Հայաստանի կառավարության կողմից հայտարարվել է հաշմանդամություն ունեցող անձանց համար հավասար հնարավորությունների տարի։ Երկրում մի շարք միջոցառումներ ու ծրագրեր են իրականացվելու ուղղված իրավական ոլորտի բարեփոխմանը, հանրային իրազեկության բարձրացմանը, մատչելիության ապահովմանը, ինչպես նաև առողջապահության, սպորտի ու մշակույթի ոլորտի խնդիրների լուծմանը։ Այս նպատակով հավանության են արժանացել նաև նախատեսվող մի շարք միջոցառումներ, իսկ մի շարք պետական գերատեսչությունների և հասարակական կազմակերպություններին հանձնարարվել է ապահովել այս որոշման փաստաթված միջոցառումների իրականացումը։ Լոռու ասպետ Արթուր Նալբանդյանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանի ներկայացվել է հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական պաշտպանության Լոռու մարզի 2016 թվականին տարեկան ծրագիրը և միջոցառումների ցանկը, որը կազմվել է կառավարության համապատասխան որոշման փաստաթված հաշմանդամություն ունեցող անձանց համար 2016 թվականի հավասար հնարավորությունների տարի հայտարարելու կապակցությամբ պետական ծրագրային միջոցառումներին համահունչ։ Այսպիսով ծրագրի շրջանակներում հաշմանդամություն ունեցող անձանց կցուցաբերվի բժշկական, մասնագիտական և սոցիալական վերականգնման համար անհրաժեշտ միջոցառումներ։ Խնամքի բժշկական և սոցիալական սպասարկման կազմակերպում, կրթության, մասնագիտական ուսուցման կազմակերպում, զբաղվածության հիմնախնդիրների լուծում, մարզային մշակութային ծրագրերում նրանց ներգրավում։ Ծրագրի մեջ ներառվել են նաև նախորդ տարիների ընթացքում այս ոլորտում արված աշխատանքները, իհարկե շեշտելով նաև անելիքները, ընդգծում է Ճաղինյանը։ Համագործակցային աշխատանքի իրականացել հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող պետական և հասարակական կազմակերպությունների հետ կապահովի հանրային լայն լսարան հաշմանդամության հիմնախնդիրների քննարկման համար։ Այդ նպատակով Լոռու մարզպետարանը, իդեմս մեր ուրեմն հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի, կազմել է տարեկան ծրագիր, ուրեմն ընդգրկում փաթեթի այն, և բացի ծրագրից ներկայացվել է նաև միջոցառումների ծրագիրը, որը իր մեջ ներառում է ուրեմն 10 հիմնական ուղղություններով 48 միջոցառումներ։ Այս մասին նախագիծ արդենից ներկայացվել է աշխատանքի աշխատանքով կապով են, և ուրեմն առաջիկայում այս տարի մեր հանձնաժողովը կընդգրկի նաև խնամքի ծառայություններ մատուցող կազմակերպություններ, մասնավորապես նման առաջարկություն արվել է շվեյցարական Կարմիր Խաչի կողմից, և ուրեմն մեր հանձնաժողովը նաև տարեցների հիմնախնդիրները նաև կընդգրկի այդ ծրագրում։ Այսպիսով հասարակական կազմակերպությունների և Հայաստանի կառավարության համատեղ մշակման ծրագրի համաձայն 2016 թվականին իրականացվելու են հետևյալ հիմնական գործողությունները, որոնք ընդգրկում են իրավական ոլորտից միջև հանրային միջոցառումներ ու իրազեկության բարձրացում, մատչելիության ապահովման ուղղված միջոցառումներ, նաև մշակութային մարզական ոլորտի միջոցառումներ։ Ու չնայած վերջին շրջանում հասարակության իրազեկության աստիճանը հաշմանդամություն ունեցող մարդկանց հիմնախնդիրների մասին զգալի է, միևնույն է, հասարակությունն դեռևս գերիշխում է նրանց հանդեպ առկա կարծրատիպեր։ Հաշմանդամություն ունեցող մարդիկ ընկալվում են որպես թույլ անկարող անձինք և հեռու են պահվում իրենց խնդիրների լուծման ուղղված օրենքների և ռազմավարությունների մշակման գործընթացից։ Սակայն գործադրի այս որոշումը նպատակ ունի նաև որոշակի կարծրատիպերի կոտրում և հավասար համակարգի ստեղծում։ Անետ Կապետյան, Հանդեպ Պապանյան, Մոլորակ։ Կանանց սոցիալ տնտեսական հզորացում Հայաստանում ծրագիրը ավարտական փուլում է, իսկ արդյունքները գերազանցում են սպասելիքները։ Ամփոփվել է ակտիվ լոռացի կանանց մասնակցությամբ ծրագիրը։
Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիա հասարակական կազմակերպության նպատակն է նպաստել Հայաստանի Հանրապետության զարգացման այդ գործընթացին նպաստ բերելով կանանց ներուժը, խթանելով կանանց ծերի բարձրացումը Հայաստանի Հանրապետության հասարակական, քաղաքական, տնտեսական, կրթական, մշակութային և այլ ոլորտներում. 2013 թվականի մայիսից Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիա հասարակական կազմակերպության կողմից Լոռու մարզում իրականացվում է կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում ծրագիրը։ Ծրագրի գործընկերներն են GICP-ն կազմակերպությունը, Լոռու մարզպետարանը և Վանաձորի քաղաքապետարանը։ Ծրագիրը ֆինանսավորվում է Եվրամիության կողմից, տևողությունը 3 տարի էր, արդյունքները գերազանցել են սպասելիքները, ասում է Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի նախագահը։ Առաջին կարևոր ձեռքբերումներից ես կնշեի մտածողության փոփոխությունը կանանց շրջանում և ոչ միայն կանանց շրջանում, այլ ամբողջ հասարակության մեջ։ Սա իսկապես շատ կարևոր ձեռքբերում է։ Առաջին հերթին, եթե դիտարկենք կանանց տեսանկյունից, որ կանայք արդեն իսկ ծրագրի շնորհիվ գոնե կարողացել են փոխել իրենց մտածողությունը այն ուղղությամբ, որ միշտ չէ, որ իրենց ինչ-որ մեկը պետք է աջակցի, տանապաստ, օգնություն առաջարկի և այլն։ Իրենք պետք է իրենց մեջ գտնեն ուժ դրսևորվելու, ինչու՞ չէ նաև իրենց հետևից տանելու մյուս կանանց և զարգացնելու այն գաղափարները, որ կան իրենց մտքում, դրանք վերածելով նաև բիզնես գաղափարների և այսպիսով նպաստելով առաջին հերթին իրենց ընտանիքների և իհարկե նաև համայնքների տնտեսական կայունությանը։ Արագ գնահատումը իրականացվել, այն իրականացվել է 2015 թվականի հոկտեմբեր-դեկտեմբեր ամիսներին Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի 13 քաղաքային և գյուղական համայնքներում, որոնք հիմնականում հանդիսացել են համախմբերի կենտրոններ։ Հիմնական նպատակն է եղել բացահայտել, թե ինչպես է ծրագիրն ազդել Լոռու մարզում կանանց սոցիալ-տնտեսական ներուժի ու դրա ընդլայնման հնարավորությունների վրա։ Լոռու մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանն իր խոսքում փոխանցեց Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանի այսուհետ ևս կազմակերպության հետ սերտորեն համագործակցելու նրա պատրաստությունը։ Եվ շատ կարևոր տեղ ու նշանակություն ունեն այն բոլոր ծրագրերը, որոնք ձեր միջոցով ներդրվել են մեր մարզում, մարզի ընդհանուր սոցիալ-տնտեսական, ուրեմն վիճակի գնահատման և զարգացման առումով։ Ուզում եմ մի շատ կարևոր մի փաստի մասն էլ ասել, որ հենց թիրախային խմբերը, այսպես ասած, կանայք և աղջիկներն են իգական սեղի ներկայացուցիչները, որը շատ հետաքրքիր է և դրանով իսկ նաև մենք գենդերային նաև որոշակի հավասարության ենք փորձում բերել այն իմաստով, որ կանայք և աղջիկները նույնպես իրենց կարողություններն ու հմտությունները այս ծրագրի շրջանակներում լավագույնս ներկայացնելու և իրականացնելու առիթ են ունենում։ Ծրագրում դրամաշնորհային բաղադրիչի շրջանակներում 38 բիզնես ծրագիր է ստացել դրամաշնոր բիզնես սկսելու կամ ընդլայնելու համար։ Դրամաշնոր ստացած կանայք իրենց գործունեությունը ծավալել են գյուղատնտեսության, առողջապահության, արտադրության ծառայությունների, զբոսաշրջության, մշակույթի ոլորտներում։ Թույլ տվեց բացահայտել Լոռու մարզի այն ուժեղ կանանց մի մասին, որոնց բացահայտել էր նաև ՀԵԿ-ան, որոնք կիսվելով իրենց հաջողված պատմություններով, խնդիրներով և ցույց տալով իրենց կանացի տնտեսական ներուժը, կազմակերպչական ներուժը, կարողացել էին ՀԵԿ-ի աջակցությամբ իրենց մեջ բացահայտել նոր գծեր, նոր հնարավորություններ և նոր ունակություններ էին ստացել։ Ծրագրի շնորհիվ ավելի քան 600 կին Լոռու մարզում հնարավորություն է ստացել ձեռք բերել ձեռնարկատիրական գործնության համար անհրաժեշտ գիտելիքներ, զարգացնել մասնագիտական կարողությունները։ Ասոցիացիայի նախագահ Լիլիթ Ասատրյանը նշում է, այսպիսով վերջակետ չեն դնելու, հետևողական են լինելու ծրագրի հետագա զարգացման, նպաստելով նաև կին ձեռներեցների հետագա հաջողություններին։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։